Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր իմ հյուրն է Հայ ազգային ճակատ կազմակերպության հիմնադիր ռազմական գործիչ Գևորգ Գևորգյանը, բարոյ ձեզ պարոն Գևորգ։ Բարոյ ձեզ։ Դուք հայրենիքի փրկության շարժման խորհրդի անդամ եք, նաև ակտիվ, այսպես կազմակերպիչ ասեմ, մասնակից ասեմ, ամեն դեպքում ձեր դերակատարումը նշանակալի է։ Ինչ եղավ հայրենիքը փրկվեց վերջը։ Լավ, հարցադրումը հետաքրքիր է, բայց հարցադրումը չի վերաբերում միայն հայրենիքի փրկության շարժման։ Հայրենիքը այսօր ապրում է իր, կարելի ասել, վերջի էջերը։ Կամ մենք փակում ենք այդ էջերը, կամ մենք նոր էջ ենք սկսում մեր հայրենիքը ազատագրելով։ Դա ժողովրդի որոշումն է։ Դա հայ մարդու որոշումն է, ոչ թե հայ որոշեցնությունների։ Ժողովուրդը ես իմ խորին համոզմամբ ժողովուրդը ոչ թե ինքն է որոշել, որ այս ապազգայինը պետք է լինի։ Ես միշտ ասել եմ, կա որոշակի հատված, տոկոսային առումով, 20-25%, ով որ միշտ ընտրում է այդ ժամանակի իշխանությանը եւ գնում է մանիպուլյացիաներին։ Դա եղել է միշտ, դա կա միշտ ու դա լինելու է միշտ։ Բայց ես ինչպես եւ նախորդ ժամանակ եւ ընդհանրապես միջև այս ընտրությունները, երբ որ խոսում էի, որ չի կարելի այս ապազգային իշխանության հետ գնալ ընտրության, առավել եւս իրենց օրակարգով, ես դրա մասին եմ խոսում, որ չի կարելի գնալ, որովհետեւ ես համոզված եմ, որ իրենք կեղծելու են ու դա տեղի ունեցավ։ Ես համոզված եմ, որ ընտրությունները կեղծվել են, ես համոզված եմ, որ իրենք այսքան քվե չեն հավաքել, ես համոզված եմ, որ հայ ժողովրդի ցանկությունը չի եղել տեսնել այսպիսի ղեկավար։ Ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը չի ցանկացել, որ ապազգային իշխանությունը եւ Թուրքի դրածոները, Թուրքի շահերը սպասարկողները, Թուրքի կամակատարները վերարտադրվեն, դա հայ ժողովրդի 680,000 քվեարկողները։ Իսկ դուք վստահ եք, որ դա 680,000-ը իրականություն է։ Ամեն դեպքում հակառակումը չենք համոզվել։ Մենք տեսել ենք, տեսեք, պարոն, տեսեք, կարելի է մշտապես ասել, որ չէ, ես մի արձանագրում, կարելի է միշտ ասել, որ ընտրությունները կեղծել են։ Իրականում կեղծիքներ եղել են, ես չափը չգիտեմ, եւ չգիտեմ դա 100,000-ա։ Ես է չափի չեմ, ես խոսում եմ, որ այս 680-ը կեղծել է, այդքան չի։ Ենթադրենք առնվազն 400,000 մարդ կա։ Չգիտեմ։ Հավանական, կարող է 250, կարող է 300, կարող է 400։ Լավ, դուք գյուղերում եղել եք, պարոն Գևորգ։ Ինչպես։ Հա, գյուղական համայնքերում։ Ես շատ եմ վերում։ Տեսել եք ինչքան աջակցում է Փաշինյանը։ Այո, ես այս ընտրությունների ժամանակ մի մոռացեք, որ ինքս չմասնակցելով ընտրություններին, բայց քանի որ պայքարը պետք է շարունակելու, եթե ընդդիմադիր ցավոք սրտի մեր ուժերը որոշել էին ընդդիմադիրները, որ պետք է այս խորհրդարանական ընտրություններին մասնակցելով պայքարելու, ես ամեն դեպքում պայքարը շարունակում եի, անկախ նրանից, որ դուք տեսնում եք, որ աջակցությունը ես տեսնում եմ, որ ժողովուրդը մեծ մասը չէր ցանկանում տեսնել այս իշխանությանը, որովհետև մեծ մասը վստահ էին, որ դուք հաստատ Հայաստանի գյուղերում եք եղել։ Այո, ես եւ Հայաստանի գյուղերում եւ առավելևս Երևանում։ Դուք մի մոռացեք, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա բնակչության զգալի մասը միլիոնից ավել բնակվում է Երևանում։ Եվ Երևանում շրջելով, Երևանի բոլոր տարածքներով շրջելով, բաներով, հա, շրջաներով, Երևանի շրջաներով շրջելով, դու կարողանում ես հստակ պատկերացնել։ Երևանը հասկանալի է, ինքը 41% է։ Հավատացած եղեք եւ ծայրամասերում եւ սահմանամերձ գոտիներում չկա հայ, ով որ միջև հիմա ապրում է այնտեղ, ով ցանկանում է Թուրքի հետ բարեկամանալ։ Ովքեր են այդ քվեարկողները։ Այդ հարցերը ուղղակի խնդրում եմ այսօրվա կապիտուլանտին, թող ինքը ասի այդ ովքեր են եւ ոնց է իրանց հաջողվել չգիտես ինչի հովարային անջատումներ էին տեղի ունենում լույսերի եւ ընդհանրապես ոնց է դա հաջողվել։ Ես նորից եմ կրկնում, կա որոշակի ընտրազանգված։ Դա եղել է միշտ 20-25%, միգուցե 30%, որտեղ մանիպուլյացիաները ինչ որ այսօր որ արվում է, դա շատ նորմալ է։ Այս մեդիաների հիմնական գործունեությունը եւ համացանցը Facebook-ը եւ մյուսը նրա համար է, որպեսզի մարդկանց ուղեղը լվան։ Եվ սրանց մոտ շատ լավ ստացվում է այդ ուղեղը լվալը։
Այդ ժամանակ արդեն ազգայինից երբ որ խոսում ես, այնքան է բթացել մարդու ուղեղը, երբ որ խոսում են ազգային, ասում է, դա ի՞նչ է։ Հա, պարոն Գևորգյան, ես համաձայնում եմ ձեր հետ, որ իշխանությունը միանշանակ հատկապես պատերազմից հետո գործեր դրել ամբողջ թափով ստի կեղծիքի մեքենան եւ հանրության մի հատ զգալի հատված այնպիսի հիմարությունների կարող էր հավատալ, չգիտեմ, որ այդ հիմարություններին գուցե նաև մեր թշնամիները չհավատան, մեր մասին ասվող հիմարություններ։ Բայց ընդդիմությունը ինչ արեց։ Ընդդիմությունը վստահեցնում էր, որ ընդ որում բոլոր հարմատական ուժերի մասին է։ Այս դեպքում խորհրդանոցած պատիվ ունեմ Հայաստանից սկսած, Բարգավաճ Հայաստանով, մնացածով ու բացի լուսավոր Հայաստանից։ Ասում են, որ եթե հունիսի 20-ին ընտրվի Փաշինյանը, դա կլինի Փաշինյանի վերարտադրությունը կլինի Հայաստանի վերջը։ Հիմա ընտրությունից հետո մենք տեսնում ենք process-ները դադարել են, Փաշինյանը վերարտադրվել է, հիմա Հայաստանը վերջը եկել է։ Երբ որ ինձ դեռ 6 ամիս, 8 ամիս, 9 ամիս, 1 տարի առաջ ասում էին, պարոն Գևորգյան, ինչ վիճակում ենք, երբ է սրա վերջը գալու, հարց էին տալիս այսօրվա կապիտուլյանտը, ես ասում եմ, արդեն վերջն է, ոչ թե սրա, այլ մեր, որ սա իշխանության է։ Բայց եթե մենք ապրում ենք, ուրեմն պայքարելու իրավունք ունենք։ Եթե մենք ապրում ենք եւ գիտակցում ենք եւ մեր նմանները դեռ կան, ուրեմն մենք պարտավոր ենք պայքարելու։ Հասկանում եք, սենց ասեմ, կապ չունի քաղաքական ուժերը ինչ են ընտրում, դա իրանց ընտրությունն է։ Միգուցե եւ խորհրդարանական պայքարն էլ է ընդունել։ Ինձ համար ոչ։ Ես չեմ ընդունել նման օրակարգը։ Իդեպ, երբ որ դուք խոսում եք պատիվ ունեմ դաշինքից, եթե հիշում եք, պատիվ ունեմ դաշինքը ամենավերջում խոսեց մասնակցության մասին, եւ ընդհանրապես հանրապետական կուսակցությունը նույնպես խոսում էր ամենավերջում, որովհետեւ իմ դիրքորոշումը եղել է նույն կերպ, մինչև վերջ ես մնացի նույն համոզմանս, որ սրա հետ իր թելադրած օրակարգով չի կարելի գնալ ընտրության, եւ ես ասում եմ, որ պայքարը պետք է լինի ինքը փողոցով եկել է։ Ցավոք ես կողմնակի չեմ միայն փողոցի, այսինքն ես միայն չեմ ցանկացել, որ փողոցով լինի, բայց ես վստահ եմ, որ փողոցով պետք է լինի։ Չի կարելի սրան թողել իշխանության։ Չես կարող դու իր հետ գնաս նստես կլոր սեղանի շուրջ, եթե մի մարդուն ասում ես դավաճան, եթե մի մարդուն հայտարարում ես թուրք, եթե մի մարդուն հայտարարում ես թուրքի շահերը պահող, դու իր հետ չես կարող գնաս նստես կլոր սեղանի շուրջ ու սկսես քննարկել քո երկրի Հայաստանի Հանրապետության։ Հիմա պարլամենտում նստելու են, չէ՞, այդ ուժերը։ Դե հիմա պարլամենտում իրան կնստեն ինչ խոսեն, ոչ խոսեն, ժամանակը ցույց կտա։ Խոսում են, որ պետք է պայքարեն շատ ավելի ակտիվ, բայց եկեք մի հատ խորհրդարանը թողնենք մի կողմ, մենք խոսենք ոչ խորհրդարանական պայքարի մասին։ Ես նորից եմ կրկնում։ Ոչ խորհրդարանական պայքար թող լինի, պարոն Գևորգյան, բայց ժողովուրդը պետք է չէ աջակցի։ Խորհրդարանական այս ընտրություններին, հա, այս ընտրություններին ես դեմ էի։ Այնպես որ եթե ես դեմ եմ, հիմա ես չեմ կարող խոսեմ խորհրդարանում տիրող ինչ որ լավ մթնոլորտի մասին։ Ես իհարկե ձեր մասին չեմ խոսում, պարոն Գևորգյան։ Իսկ ինչ որ տեղի անում, բնականաբար ինձ համար սա անընդունելի է ինչ որ ժողովուրդը դուրս պետք է, չէ՞ դուրս գա։ Ժողովրդին պետք է կարողանալ։ Ժողովուրդը տեսավ մարդկանց 8-9 ամիս ասում էին սրա վերարտադրության դեպքում Հայաստանի վերջն է լինելու։ Մենք էլ պետություն չենք ունենալու։ Հիմա սա վերարտադրվել է։ Ես իհարկե համարում եմ, որ սա էլ է պետության համար վերջը, ընդհանրապես նոյեմբերի 9-ին էլ կարող վերջ համարվեր, բայց այնուամենայնիվ ատելության մեծ դոզա ներարկվեր հանրության մեջ։ Հիմա մարդիկ սկսել են ատել իրար, այդ ատելությունը կա անգամ ընտանիքներում, ընկերական շրջապատներում, բայց քաղաքական դաշտը գնում է process-ների հանդարտեցման իրենց համար, բայց հանրությունը մնում է չէ այդ ատելության հետ։ Ով է պատասխանատվությունը կրելու, ի վերջո խնդիրները չէ լինում մարդիկ քաղաքական գործիչները միշտ էլ Հայաստանում այդպես է եղել, ամբիոններից իրար հայոյել են, հետո կուլիսներում ընկերություն են արել, բայց սա պատերազմից հետո հատկապես կարծում եմ պետք է եթե հանրությանը այսքան կոպիտ ասած ագրեսիվացրել էին երկու կողմն էլ, ապա պետք է հանգուցալուծումը լիներ այնպես, որ մի կողմը գոնե դուրս գա քաղաքական ասպարեզից, որպեսզի մարդիկ էլ իրենց մեջ հանդարտություն գտնեն, սա չեք համարում ճիշտ։ Որ կողմի մասին է խոսքը, որ դուրս գային քաղաքական ասպարեզ։ Որ կողմը պարտվեց։ Այսինքն ի նկատի ունեք ընդդիմադիրներից։ Չէ, ես չգիտեմ ովքեր են պարտվել հիմա։ Պարտվել են ընտրությունները, թե պարտվել են պատերազմը։
Չէ, պատերազմը դա խոսք չի, ես իշխանությունը որ պետք է հեռանային։ Պատերազմից հետո սկսված քաղաքական process-ը եւս պայքար էր։ Հիմա այդ պայքարի արդյունքում ովքեր պարտվեցին։ Այդ պայքարի արդյունքում դեռ պարտություն չկա։ Կա պայքարի ուրիշ ընտրված ալտերնատիվ իբր թե հնարավորություն որոշ ուժերից, որոշ քաղաքական գործիչներից եւ իրենցով կազմված դաշինքներով կամ անհատները կամ կուսակցությունները, բայց դա չի նշանակում պարտություն։ Իրանք են գնում խորհրդարան, մենք էլ ենք գնում խորհրդարան։ Մենք պայքար ենք տվել, որ ցուցակներում հայտնվեն գնանք խորհրդարան։ Մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ չի կարելի սրանց հետ գնալ ընտրությունների։ Այո, ինչ պետք է։ Այդ թող խորհրդարան գնացողը իր ճանապարհով իր գործը անի, թող հանրությունը տեսնի ինքը գործը անում, թե կուլիսների հետևում ձեր ասած ընկերությունը անում, բարեկամությունը անում, ինչ անում, թողի դրանով իր դատը տա։ Իսկ մենք եկեք կարողանանք արթնացնենք մեր ժողովրդին, ու հասկանան, որ սա վերջն է իրանց։ Որ պետք է դուրս գան պայքարի, որ պետք է թույլ չտան։ Այսօր ման ես գալիս փողոցով նայում ես մարդկանց քեզ ինքդ քեզ հարց ես տալիս այս իրավիճակը միայն ես եմ գիտակցում եւ մի քանի հոգի իմ նման թե ընդհանրապես մարդիկ երբ որ մարդիկ ասում են դե հույս չունեն կռվելու որն է եթե դու ողջ ես էլ հույս չունես կռվելու այդ նույնն է որ պատերազմի ժամանակ մարտի ժամանակ թշնամիտ ավելի շատ է իր քանակով դու ասում ես ես քիչ եմ զենքերս գցում եմ հանձնվում եմ տենց չի լինում պայքարում ես մինչև վերջ, պայքարում ես կյանքիդ գնով։ Լավ, հիմա ինչքան էլ մենք չընդունենք ընտրությունները կամ ընդունենք, չընդունենք, բայց միջազգային խաղացողները ընտրությունների արդյունքները համարում են հնարավորություն կամ մանդատ սուր, բարդ խնդիրներ լուծելու։ Դուք հիշեցիք երևի, որ սա Պուտինի ասել, Փաշինյանի հետ հանդիպել։ Էլ ինչ սուր եւ բարդ խնդիրներ կան, որ մենք չգիտենք դրա մասին։ Գիտեք, մարդիկ ասում են Պուտինը շնորհավորեց, բայց չէի ուզում աներ։ Գիտեք ինչ, Պուտինը իր երկրի ղեկավարն է։ Ինքը իր շահերից է հանդես գալիս։ Եթե դու չես պատրաստվում պայքարելու ու դու ասում ես, սենց ինձ ձեռ է տալիս, ինքը ինչ պետք է անի քո տեղը։ Բայց Պուտինը կոնկրետ մեսիջ է տալիս, որ ցավոտ է լինելու քեզ համար հայ մարդ։ Սուր է լինելու քեզ համար հայ մարդ որոշումները, որովհետև այս ում որ նույնիսկ այդ 20-25% տա, 30% տա մանդատ եք տվել, իսկ այն 50% տա, 49% տա, որ չեք գնացել մասնակցության, դուք դրանով էլ եք աջակցել սրա ընտրություններին, սրա ձեների շատ հավաքելուն եւ իշխանության գալուն։ Ժողովուրդ ջան, ձեր բոլորիդ համար Էսի հիմա ընտրվել է, որովհետև ու ինքը իր ծրագիրը պետք է իրականացնի։ Այն ծրագիրը, որի դեմ դուք չեք ուզում կռվեք։ Դա լինելու է սուր, դա լինելու է ցավոտ, բայց դուք ընտրություն եք արել։ Բայց ինչ պետք է լինի։ Արցախ հանձնեցին, սահմանները հանձնեցին Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն էլ կհանձնեն։ Այդ դա է լինելու։ Ում ժամանակը ցույց կտա։ Եթե թուրքը քո սահմանը անցել է 1.5 ամսից ավելի եւ իր գործողություններով իր հաբրգած կեցվածքով ինքը իրան զգում է հաղթանակած եւ զգում է ինքը հաղթող ինքը տիրոջ կարգավիճակով եկել մտել է Հայաստանի ինքնիշխան պետության սահմանը հատել է, նստել է մեր հողում, ավելացնում է իր զորքը, իսկ մեր կապիտուլանտները ասում են մենք չենք կռվելու, որտեղ որ պատերազմ հանկարծ չլինի։ Դուք կասկածում եք, որ կարող է Սյունիքի Միչանսկի տալու խնդիրը չլուծվի։ Դուք կասկածում եք, որ Տավուշի շրջաններից այդ հատվածից որոշակի հատված գյուղեր չտրվի։ Իսկ թվում է Փաշինյանը կասկածող է մանգալի, որ այդ գյուղերը հանձնի Ադրբեջանին։ Ցավոք սրտի Բորիս ջան իրավացի է սա։
Փաշինյանը եկել է իրականացնելու այն բոլոր ծրագրերը, ինչի համար մենք 3 տարի շարունակ խոսում ենք։ Փաշինյանը եկել է ոչնչացնելու Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ստեղ հիմա մեղքը գցել սրա կամ նրա վրա, ուզում եք կռվեք, ոտքի կանգնեք։ Ես նույնպես պատրաստ եմ ձեզ հետ միասին։ Չտեսեք, մեղքը գցելու հարցը չի։ 8 ամիս շարունակ հանրությունը կարծում հնարավորինս պատրաստ է եղել տարբեր զարգացումների, փողոց դուրս գալու, նաև ավելի ռադիկալ քայլեր անելու, տեսեք, ինչ ասել, ես ինչ եմ ուզում, ընդդիմությունը ինչ ասել, 8 ամիս շարունակ ես ասում, ես քեզ կասեմ, ես ուրիշ բան ասեմ, ընդդիմությունը ինչ ասել, ընդդիմությունը ասել է, եկեք չգնանք հակասահմանադրական ճանապարհով, եկեք գնանք սահմանադրական ճանապարհով, գնանք մասնակցենք ընտրությունների, կամ սահմանադրական ճանապարհով հեռացնենք Փաշինյանին, որոշակի գործիչներ եւ կուսակցություններ որոշակի խոսում էին, բայց ընդդիմություն, իրական ընդդիմություններից մեկը ես եմ, որտեվ երբ որ ես ընդդիմություն եմ, ես ընդդիմության 99.9%-ը դեռ իշխանություններ կամ իշխանության հետ էր աշխատում։ Հիմա այդ մարդիկ, ովքեր վստահեցնում են, որ ընտրություններում հնարավոր է Փաշինյանին հաղթել։ Ընդդիմությունը այն մարդիկ են, ովքեր մինչև առեսօր չեն ընդունում այս իշխանազավթին, ընդդիմությունը նրանք են, ովքեր մինչև առեսօր չեն հետ կանգնում իրենց արտահայտություններից եւ իրենց գաղափարներից, ընդդիմությունը նրանք են, ովքեր մինչև հիմա ձեռքերը չեն ծալել, ընդդիմությունը նրանք են, ովքեր մինչև հիմա դեռ շարունակում են պայքարել։ Այդ է ընդդիմությունը։ Ընդդիմությունը այն չի, որ լավ, եթե սենք չստացվեց, եկեք սենց փորձենք։ Եթե այն չստացվեց, եկեք սենց փորձենք։ Ասածս ուրիշ բան է։ Ընդդիմությունը առնվազն ես ձեր մասին չեմ ասում, բայց դուք էլ եք ներկայացված այդտեղ, հա, ձեր գործընկերներն են նաև ինչ-որ իմաստով։ Հայրենիքի փրկության շարժման ներկայացված քաղաքական ուժերի մեծ մասը վստահեցնում են, որ ընտրություններով հնարավոր է սրան հաղթել։ Հիմա չհաղթեցինք։ Գոնե այս ընտրություններում։ Հիմա պետք է ընդդիմությունն էլ պատասխանատվության զգացողություն ունենա, կանգնի հանրությանը բացատրի ինչու չստացվեց։ Ովքեր էին մեղավոր, ինչն էր պատճառը, որ հանրությունն էլ հասկանա իրեն մոլորեցնելու նպատակ չունի ընդդիմությունը իրապես մտահոգ է, իրապես ցանկանում է Բորիժան, ես լավ հասկանում եմ ինչ եք ասում։ Համամիտ եմ ձեզ հետ, եթե ուզում եք թող նստեն, խոսեն, ինչ ուզում են անեն, բայց գիտեք ոնց, մի բան պետք է հաշվի առնել։ Ինչքան մենք հիմա խոսում ենք, եւ ընդհանրապես ինչքան մենք հետո կլոր սեղաններ ստեղծենք, սկսենք խոսել, որ ընդդիմության սխալները որտեղ են, ոնց եղավ, ինչ եղավ, դա ոչ թե պետք է հասարակության հետ այդքան խոսել, պետք է ազնիվ լինել ինքդ քո մեջ, քո ներսում։ Ազնիվ լինես քո գործընկերների հետ, ճիշտ որոշում կայացնես ու դուրս գաս այդ որոշման պայքարի։ Իսկ հասարակությունն ու ժողովուրդը, երբ որ քեզ տեսնում է, ինքը կարող է չհասկանա խոսքի տարբերությունը, կարող է նույնը, բայց քո անկեղծ մղումը ինքը հասկանում է եւ քո անկեղծ մղումից ինքը հասկանում է, որ դու չես ստում եւ գալիս է կանգնում է քո կողքին, անկախ նրանից ինչքան փորձություններով ինքը անցավ եւ ինչքան ժամանակ ինքը հուսալքվեց։ Բայց եթե մենք սարքենք սեղաններ, նստենք սկսենք խոսել, հասարակությանը սկսենք ներկայացնել ամեն ինչ, սխալներ ճիշտ է, դա ի օգուտ է իշխանազավթին, այս ընթացքում ինքը խելոք գործը իր անում է, ինքը չի մտածում ինչ անի։ Իրան այսպես թղթով տալիս են ձեռքը, ասում են տղա ջան, այսի պետք է անես։ Հիմա այս անելու ընթացքում ո՞նց ես կարողանում դու մանիպուլացնես քո ժողովրդին, ո՞նց ես կարողանում խաբես, ինչ ես ուզում անես, ուզում ես կոռուպցիան փոխի դիր բանը պարգևավճարի բանակը քանդի, ոստիկանական նոր զորքեր սարքի, մի քիչ սիրուն ֆորմեք հագցրա, մի քիչ ֆորմեն փոխի սենց, մի քիչ էսենց փետա, մի քիչ անես գլխարկա, մի քիչ սիրուն աղջիկա, մի քիչ տգեղ տղայա, մի քիչ լավ ավտոյա, զբաղեցրու, որ այս մեխանիզմը աշխատի։ Հիմա մենք էլ այդ ընթացքում մինչև նստենք զբաղեցնենք ժողովրդին, բացատրենք, որ ֆլանը սխալ էր, ֆստանը ճիշտ էր, մյուսը սենց էր, մյուսը նենց էր, ես ավելի լավ տղա եմ, որ ես ասում եմ սենց, տեսեք ես մնացի իմ դիրքերում իսա, փաստացի մենք երկիր ենք կորցնում։ Փաստացի մենք մեր ինքնիշխանություն ենք կորցնում։ Փաստացի այսօր մարդիկ գնում են պրոստը պոլնի խոտ հանգստանալու տարբեր երկրներում, ասում են ախպեր գնանք հանգստանանք, մինչև գանք տենանք ինչ ենք անում, ընկեր տենց չի լինում։ Տենց չի կարելի։ Ես հասկանում եմ, որ հալումաշ ենք լինում, ես հասկանում եմ, որ ուժերը սպառվում են, ես հասկանում եմ, որ կյանքը շարունակվում է, բայց կյանք մենք չունենք հիմա, հասկացեք։ Մենք հիմա չենք ապրում։
Մենք պրոստը գոյատևում ենք անհասկանալի ձևով, ոչ թե գոյատևում ենք, որովհետև նյութական, ֆինանսական խնդիր ունենք, ֆինանսը ավելի վատ է լինելու։ Կամ վաղն է Թուրքի ֆինանսն է լավ լինելու, գրպաններդ գալու է։ Այդ ընդդիմությունը, ընդդիմադիր գործիչների մեծ մասը գնացին սա պարոն վարչապետ են ասում։ Ես ուզում եմ հասկանամ, ընկեր, եթե դու սրան ասում ես դավաճան, եթե ասում ես թուրք, ո՞նց ես ասում պարոն վարչապետ, որտեղի վարչապետն է ինքը։ Կամ ասա Ադրբեջանի վարչապետ, կամ ասա չգիտեմ որտեղի վարչապետ, ինքը քո երկրի վարչապետը ո՞նց կարող է լինի, ընկեր։ Ո՞նց եք պրիզնատ գալիս իրան։ Հասկանում եք, ինչ մենք այսօր անում ենք, նույնիսկ հիմա մենք որ սենց խոսում ենք, եթե մենք չենք խոսում, որ մեր ժողովուրդը արթնանա, եթե մենք չենք խոսում, որ մեր ժողովուրդը չհիասթափվի պայքարից ոտքի կանգնի, մենք ջրաղացին ջուր ենք լցնում այս իշխանազավթների։ Եվ բոլոր նրանց, ովքեր իրենց հետ համագործակցում են։ Ես ուզում եմ պրոստը սաղ մարդիկ հասկանան, տղեր ջան, կուբոմետրով փողել ունեցեք, հայրենիք չունեցեք, անտեր շան նման եք ապրելու։ Եթե դու չես կարող քո ինքնասիրությունը պահես, իսկ քո ինքնասիրությունը քո երկիրն է։ Քեզ գնում ես դուրս, ասում են, ով ես, ասում է հայ եմ, Հայաստանի Հանրապետություն, Արմենիա։ Հիմա ինչ եք ասելու արա ձեր կուբոմետրով փողով որ գնաք, որ դուք թքած ունեք ինչա տեղի ունենում։ Ես չեմ մերվել, չեմ մերվում ու չեմ մերվելու այդ մտքի հետ։ Ես պայքարել եմ, պայքարում եմ ու պայքարելու եմ։ Ու թույլ չեմ տալու մաքսիմալ ինչքան ես կապրեմ, ինչքան ինձ կյանքը տված է Աստծուց, ես կռիվ եմ տալու, որ իմ երկիրը չգնա այս կապիտուլանտների ձեռքով ոչնչանա վերջնական ու Հայաստանի Հանրապետությունը ոչնչանա։ Ես չգիտեմ ինչ է ինձ սպասվում, ես չգիտեմ ինչքան է ինձ Աստված տվել այդ հնարավորությունը, բայց ես կռվելու եմ։ Ոնց որ եւ կռվում եմ։ Ոնց որ եւ այսօր ոչ մի խորհրդարանում ոչ մի ցուցակներով չկամ։ Որովհետեւ ես չէի կարող ձեզ այդտեղ նստել եւ բազում տեղեր եւ մարդկանց այդ անընդհատ շփումների ժամանակ ասել չի կարելի էս կապիտուլանտի հետ իր տված օրակարգով գնալ ընտրությունների եւ նույն ժամանակ որպես անհատ, որպես պայքարող մարդ, մեկ էլ հանկարծ խոսքս փոխեի հասնեի այնտեղ։ Ամեն մարդ իր մոտեցումն ունի։ Ես ընդունում եմ, որ պայքարը պետքա լինի տարբեր մոտեցումներով եւ խորհրդարանական եւ մյուս, բայց այս ընտրությունները պետքա տեղի չունենային։ Խորհրդարանական պայքարը պետքա լիներ այն նրանց հետ, իբր թե որոնք այսօր չանցան, որոնք դրանից հետո գնում են պարոն վարչապետ են ասում եւ պատրաստ ենք ձեզ հետ հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ձեզ հետ միասին ծրագրեր քննարկել եւ գործել։ Եթե իր հետ ծրագրերը քննարկում եւ գործում եք հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի, իսկ կարող եք ասեք, բա ինչի եք ասում, որ ինքը կապիտուլանտ է։ Թողեք, դա մենակ ես ասեի, մեր նման մարդիկ ասեին, դուք ինչ եք գալիս մեր կողքը կանգնում, ասում եք դու դավաճան ես, դու սենց ես, սենց ես։ Բայց հիմա այդ նույն հայ ժողովրդի այն մարդիկ, ովքեր չունեն այդ քաղաքական գիտելիքները, չունեն այդ ինֆորմացիոն բազաները, չունեն ինֆորմացիան զտելու գիտելիք, ունակություն, ու ընդհանրապես իրանք ենթադրենք իրանց մասով են, իրանց բակով, իրանց գյուղով են քիչ թե շատ ինֆորմացված ընդհանրապես երկրով ինֆորմացված չեն, առավել ևս մեծ քաղաքականության հետ։ Այդ մարդը ոնց քեզ հավատա ու քո հետևից գա, ասում ես, տեսար, ընտրությունները պրծան, էլի գնացել են իրենց տեղն են ուզում հարթեն, որ Փաշինյանի հետ լավ լինեն։ Հասկանում եք, ժողովրդին չի կարելի ամեն ինչ բարթել ժողովրդի վրա, չի կարելի ամեն հարցում մեղավոր սարքել ժողովրդին։ Քաղաքական գործիչներն ու անդիմադիր գործիչները նույնպես պետք է լինեն անկեղծ ժողովրդի հետ։ Պետք է անկեղծ խոսեն, պետք է անկեղծ ոչ թե ժամանակ կորցնեն, ասեն ժողովուրդ ջան, անկախ սխալներից դեռ ունենք Հայաստանի Հանրապետություն փարտիրոջ, հողը տված է մեզ Աստծուց։ Եթե մենք դեռ չկանգնեցինք, ոչ մեկ մեզ համար դեռ չի կանգնելու։ Սխալվել ենք, թերացել ենք, դավաճանները շատ էին, ամբողջ մեր պատմությունը, Տիգրան Մեծից սկսած մինչև այսօր։ Պետք չի դրա համար ուրիշ բաներ փնտրել։
Բայց մենք փառք Տիրոջ մենք դեռ ունենք Հայաստանի Հանրապետություն։ Ու մենք հիմա պետք է շարունակենք մեր պայքարը։ Մենք պետք է ոչ թե սպասենք մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, չէ, թեժ գարուն, թեժ աշուն, թեժ գարուն, թեժ աշուն, դա եղել է միշտ, դա լինելու է միշտ, բոլոր ընտրություններից առաջ, բոլոր ժամանակներում, բոլոր այդ ամիսներին միշտ ասում էին թեժ գարուն է լինելու, թեժ աշուն է լինելու, թեժ գարուն է լինելու, թեժ աշուն է լինելու։ Ռեժիմը խոճապի մեջ է։ Հա։ Չէ, ժողովուրդ։ Կոնկրետ թուրքը որտեղ է։ Թուրքը Երևանում էլ է զբոսնում։ Եթե կույր եք եւ քյար չեք լսում, ականջներդ բացեք, քաղաքի կենտրոնով զլած ավտոյի երաժշտություններով, թուրքական երաժշտությունը զլած քշում են ավտոները։ Կասեք այդ քանի հայեր են տենց։ Կասեք քանի հայ է տենց։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան։ Ձեզ նույնպես։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Հայ ազգային ճակատ կազմակերպության հիմնադիր ռազմական գործիչ Գևորգ Գևորգյանից։ Տեսություն կհանդիպենք։